Դոկտոր Հանս Յոգան Ֆյուլները երկար տարիներ դասախոսում է Վիեննայի համալսարանի պատմական աստվածաբանության ֆակուլտետում։ Հայկական մշակույթն ու եկեղեցին նրա ուշադրության կենտրոնում միշտ են եղել։ Պատահական չէ, որ 10 տարի առաջ դոկտորական աշխատանքի թեման հայ եկեղեցու պատարագն է եղել։ Ֆյուլներն առաջին անգամ Հայաստան այցելել է 1995-ին։ Դոկտորական աշխատանքի համար Մատենադարանում հայ մանրանկարչություն է ուսումնասիրել։ Ավելի քան 200 ձեռագիր մատյան և տարբեր թարգմանություններ է աչքի անցկացրել։ Սա պրոֆեսորի երրորդ այցն է։ Այս անգամ Գարեգին երկրորդ ամենայն հայոց հայրապետի հրավերով է այստեղ։ Գևորգյան հոգևոր ջեմարանի սաների համար դասախոսություններ կարդալու և ավարտական քննություններին մասնակցելու։ Պրոֆեսոր Հանս Ֆյուլները շուրջ 2 ժամ դասախոսեց սուրբ պատարագ թեմայով։ Նյութի ընտրությունը պատահական չէր, բանախոսը նշեց, որ Ավստրիայում այս թեմային վերջին անգամ անդրադարձել է Վիեննացի մի պատմաբան 1897-ին, և նա անհրաժեշտ է համարում լիովին և ըստ արժանվույն ուսումնասիրել այն, հատկապես որ գրականություն և աղբյուրներ շատ կան։ In comparison to my first visit in 1995, ի տարբերություն 1995 թվականի առաջին այցից, երբ չկար էլեկտրակայանություն, գազ, ջուր, 2003-ին գալով հաճելիորեն զարմացա, տեսնելով բարեփոխումները։ Այժմ պատկերն այլ է, ամեն ինչ վերելք է ապրում, բարեփոխվում։ Անկեղծորեն շատ ուրախ եմ հայ ժողովրդի համար, որ ինչ որ չափով կարողացել է ոտքի կանգնել ու նորից առաջ գնալ։ More and more rise up and improve everything. So I'm really very happy to see these very positive changes. Թեև Սուրբ Պատարագի բովանդակության, նշանակության ու կարևորության մասին մեր ապագա հոգևորականները լավ գիտեն, սակայն նրանց բնորոշմամբ հետաքրքիր է հայ պատարագի մասին օտարի շուրթերից լսելը։